Ուրեմն ինչ եմ իմացել, մի հատ շատ կարևոր հայտարարություն անեմ, մինչ ես հիմա ուրիշ հոլովակներ էլ եմ պատրաստում, բայց չեն թողնում էլի ավարտեմ։ Բայց այս հայտարարությունը, ուրեմն տեսեք ինչ է կատարվում։ Հիմա այստեղ կոնկրետ Չեռնոգորիայում ու Սերբիայում։ Ռուսները Ռուսաստանից, որոնք ժամանել են ոչ միայն այս վերջին 4 տարում, այլ տասնյակ տարիներով ստեղ ապրում են Չեռնոգորիա ու Սերբիայում։ Ինչ եք խոսում։ Քաղաքացիության մասին, անձնագիր ստանալու մասին խոսք լինել չի կարող։ Շատ-շատ այդ ՎՆЖ կոչվածը, էն էլ այնքան են բարդացրել, այստեղ էս արդեն մի ահագին ժամանակ, կես տարի է, որ թողնում փախչում են ռուսերը, այսինքն 200 000 եվրոյի դու պետք է անշարժ գույք ունենաս։ Հիմա ճշգրիտ չեմ հիշում, կամ 200 կամ 250 000 եվրոյի անշարժ գույք, որ քեզ դիտարկեն, այստեղ ես տեղացիներ ես, Չեռնոգորիա կոչված, տան քեզ ՎՆЖ, թե չէ։ Դուք հասկանում եք, նույնն է Սերբիայում։ Իսկ հիմա տեսեք, արա, հանկարծ սես բան չանեք, այ ղաղբա բաշխ, դուք պատկերացում չունեք, ինչ չարիք են ռուսները եւ ինչ չարիքներ են տարածում, իբր մեր Հայաստանի ներքո սաղ այդ բացասական եւ չարիքները բավական չէին, էլ հիմա էս ռուսների չարիքները։ Արա, էս ինչ, էս օրենքի դեմ ով է խոսացել։ Վրա-վրա ուզում են անձնագիր ստանալ ռուսները։ Ոչ թե նրանք, որ ինչ-որ ազգական հեռու ունեն հայ կամ չէ, պրոստը եկել են, ուզում են նախալավարի չտաք ոչ մեկին անձնագիր, արա։ Հիմա տեսեք, սրանք ավելի դրանց մոտ համելա լեզուն էլ է նույնը, սերբիական, խարվաթ նույն լեզուն է, էլի։ Բայց տեսեք ոնց են ռուսների սրանք մանանում։ Եվ իզուր չէ, ոչ միայն ռուսներին, ու Բելարուս, ով ուզում ես եղի։ Արա, այսքան ստորացնել կլինի հային, ինչքան է տականք սրիկա Նիկոլն ասում։ Արա չտաք, ես կարդում եմ վրա-վրա սոցկայքերում։ Այս ռուսը ասում է, սպասում է, որ ասա, ինչ անձնագիր, այ ռուս, էլ ռադիկալ։ Դուք գիտեք, այն ռուսները հիմա ես ցույց տամ, գնացել են Բրիտանիայում, օրինակ, ասում են, չեն այսքան Կովկասի։ Դուք չգիտեք ռուսը չուզող էությունը ֆակ եմ ես։ Մի տեսեք, դա մի բան, որ ասեք, ես դեմ եմ Եվրոմիությանն էլ, այդ վիզային, բեզվիզին էլ եւ այլն, իրանց փակել է, արգելել է պետք մուտքը եւ այլն, անդամակցելու հետ սա առնչություն չունի, մինչեւ եթե իրանք չբացեն հայերի։ Սա մի բան, բայց մեկ այլ ուրիշ բան, երբ Պլատոշկին, կոչվածը Պլուտոշկինը, տեսեք ինչ է, չուզող է, անգամ չի էլ թաքցնում։ Ասում է, ձեզ հայերին ինչ ազատականացում, չէ, դա ինքը չի էլ թաքցնում չուզողությունը։ Ռուսի նատուրան չկամեցող, չուզող, ֆակ է, ոչ ոքին անձնագիր չտաք, բայց տեսեք, բացի Փաշինյանից, այդ ղաղբա Սամվել Տաշիր Սամոն ասել է, որ ինքը չի տա ռուսներին, դա անգամ էս հարցում չի ասել, արա։ Ես եթե ժամանակը գտնեմ, ես կպատմեմ, էլ ինչ չարիքներ են դրանք, այդ ռուսի, այդ դուխը չլինի հանկարծ Հայաստանում։ Այդ ես չգիտեմ ինչ, 100-ից 150 հազար ասում են այդպես, ոչ օֆիցիալ տվյալներով, կարող է Հայաստանի Հանրապետության համար այդ էլ է շատ։ Чтобы мерзкого духа не было во мне։ Արա դուք չգիտեք դա ինչ չարիք է, բայց այն ինչ որ ես ասում եմ, դրանում երբեք հակասություն չկա։ Մի բանը Կրեմլն էր քաղաքականությանը վերաբերվող։ Փաշինյանի ոչ թե դա սխալն էր, դա մեղքն էր, որ չպետք է նա փչացներ հանուն ղարաբաղցիների եւ այլն։ Եւ այլ բան, հակաբան դրանց այդ այլանդակները։ Ռուս խոզերը, որոնք եկել են Հայաստան իբր լա, արա փա Երևան քաղաքում չպետք է լինի, ռուսին պատկանող անգամ հասարակ կաֆե, ռեստորան եւ այլն չպետք է լինի։ Բացի դրանից, հիշացնեմ ինչ խոսքերով են ձեզ ստորացնում, ես իրանց ֆակ եմ ռուսի էությունը։ Բայց տեսեք, այդ Տաշիր Սամոն նույն ղաղբեն է, ինչ Նիկոլ Փաշինյանը։ Ոչ մի տարբերություն, այս հարցում էլ։